Պարոն վարչապետ, այսօր Արցախի նախկին ագռնախարարը Բաքվի բանտից ձայնագրում է տվել, այնտեղ ստիպված է գնալ այդ վայրին, դիմել միջազգային հանրությանը, Բաքվի իրավունքների պաշտպաններին, լրագրողներին, որովհետև ուզում են վերաբերիչ բողոք ներկայացնել, չեն կարողանում, ինչպես նաև միջազգային հայցեր չեն կարողանում ներկայացնել։ Ինչ եք կարծում, ըստ ձեզ, արդյոք դուք Բաքվի մահացու չեք թողել այդ մարդկանց, թե ոչ, և չեք կարծում, որ նաև հենց սրա համար շատերը չեն հավատում ձեր ասած խաղաղությանը, ինչպես նաև արդեն երրորդ անգամ քարոզարշավը անցկացվում է կոշտ խոսույթով, մի քանի օր առաջ անցաք լակոտերը, գոբարը նման խոսույթին, չեք կարծում, որ նաև հանրության առաջ եք պատասխանատու ատելության խոսք եք գեներացնում։ Դե համենայն դեպս, գիտեք, եթե հետևենք, թե մեր մասին ինչեր են ասում, երբեմն գուցե էմոցիաների տրվում ենք, և մեր նպատակն է նա, որ ընդհանրապես Հայաստանում քաղաքական կուլտուրան և խոսույթը գա մի կետի, որ ձեր նշած երևույթները մեր կողմից էլ, մեր դեմ էլ չկիրառվեն, և դա մեր նպատակն է, բայց ես շատ եմ դրա մասին մտածել, իսկապես ես մտածում եմ, որ մինչև այդ էջը չփակվի քրեա օլիգարխիկ համակարգի, Քոչարյան, Սարգսյան, Ծառուկյան, Կարապետյան, Տեր-Պետրոսյան, նոր քաղաքական կուլտուրա հնարավոր չի լինելու ձևավորվել, որովհետև նախ ի սկզբանե այդ ատելության խոսքը գեներացվել է իրենց կողմից, և այդ նույն կերպ մենք թիրախավորվում ենք ամենավատ ձևերով։ Եվ այդ ազդեցությունը 1, 2, 3, 4, 5, այո, կարող է չդրսևորվել, բայց մի ինչ-որ պահի դրսևորվում է, և ես ձեր մտահոգությունը ընդհանուր առմամբ կիսում եմ և կարծում եմ, որ մեր ընդհանուր նպատակը պետք է դա լինի, և մենք էլ աշխատում ենք, որպեսզի դա հնարավոր դառնա։ Ինչ վերաբերվում է քմահաճույքին, բախտի քմահաճույքին թողնելուն, ինչպես նախկինում ասել եմ, դա մի թեմա է, որի շուրջ արվում է ամենօրյա աշխատանք, ամենօրյա աշխատանք, բայց նաև մյուս կողմից այդ աշխատանքը մենք աշխատում ենք հնարավորինս կոնֆիդենցիալ պահել, որովհետև մեր փորձը ցույց է տալիս, որ դրա հրապարակայնացումը ոչ մի խնդիր չի լուծում, բայց նաև մենք հնարավորը անում ենք անազատության մեջ գտնվող անձանց խնդիրը շուտափույթ կերպով լուծել։ Բայց նաև էդ էլ եմ ուզում ասել, որ տեսեք, հիմա նույն ձեր նշած շրջանակների քաղաքական խոսույթն է, հիմա դուք ինձ եք, չէ՞, ասում, որ բախտի կամ, չգիտեմ, ոնց ասեցիք, քմահաճույքին ա թողնում, բայց ասենք այն խոսույթը, որ օգտագործում են ընդդիմադիր այն ուժերը, որոնց ես անվանում եմ պատերազմի եռագլուխ կուսակցություն, չի նպաստում, որ մարդիկ, այդ մարդկանց խնդիրը լուծվի, որովհետև Ադրբեջանում էլ են, չէ, հետևում քաղաքական խոսույթին և տեսնում են, որ թե ինչ խոսույթով է հանդես գալիս, պարոն Իշխանյանի մասին էիք դուք ասում, հա։ Դավիթ Բաբայանը։ Բաբայանը, հա, ինձ թվաց ասացիք Իշխանյանը, հիմա տեսնում են, չէ, Իշխանյանի կուսակիցները Հայաստանում ինչ խոսույթներով են հանդես գալիս։ Հիմա դա ազդում է այդ ընդհանուր պրոցեսի վրա։ Իհարկե ազդում է։ Կամ պարոն Բաբայանի թիմակիցները և համախոհները Հայաստանում ինչ խոսույթով են հանդես գալիս, ինչ քաղաքական ուղեգիծ են որդեգրել և ուր են տանում իրենց պատկերացրած պրոցեսը։ Այսինքն հիմա այդ տրամաբանությամբ, եթե նույն Դաշնակցությունը մոտավորապես զարգացնում է այն միտքը, թե ասենք օրինակ Ղարաբաղը հետ ենք բերելու, չէ, այսինքն տրամաբանական է, որ նույն քաղաքական ուժի ներկայացուցչին Ադրբեջանը փորձի րոպե առաջ ազատ արձակի, որ գնա միանա այդ բանին, այդ պրոցեսին, ոնց են հետ բերելու։ Պարզ է, չէ, որ դա կոնֆլիկտի խոսույթ է և բերելու է մի ինչ-որ պահի, ինչ-որ մի դրսևորման։ Այսինքն նկատի ունեմ, հա։ Ես չեմ ուզում ասել, որ իրանք դիտավորյալ ուզում են այդ մարդկանց վնասեն, բայց այդ խոսույթը իհարկե վնասում է։ Այսինքն տրամաբանական չի, ես դա պետք է ասեմ, որ դա պարզ լինի։ Մենք ասում ենք, բնականաբար մեր գիծը ինչ է։ Մեր գիծը այն է, որ ժողովուրդ կոնֆլիկտը ավարտված է եւ մենք մեր ժողովրդին հետ ենք ասում եւ նաեւ մյուս գործընկերներին միջազգային, նաեւ Ադրբեջանի հետ խոսած, ասում ենք կոնֆլիկտը ավարտված է, եկեք մնացած զուգահեռ հարցերն էլ լուծենք։ Եվ ինչ արձագանք ենք ստանում, ասում են քաղաքական այն ուժը, որի ներկայացուցիչն է, օրինակ Դավիթ Իշխանյանը, սենց տեքստեր ասում, ոնց է կոնֆլիկտը ավարտված։ Եթե ավարտված է, ինչ են դրոշ վառում։ Այսինքն պարզա, եթե դրոշ, այսինքն եթե իրանք ագրեսիվ խոսույթով հանդես են գալիս, ընդհուպ այդպիսի ագրեսիվությամբ, ո՞րն է տրամաբանությունը, որ այսինքն մենք այդ մարդկանց ազատենք, որ գան հետո մի հոգի վրա ենթադրենք, ասենք ենթադրենք, հիմա իրանք էլ ասում են, այս իշխանությանը հեռացնենք, էս անենք, այն անենք, որ մի հոգի ավել հարձակվի մեր վրա։ Ու պարզ չէ տրամաբանությունը։ Եվ եթե դրա մասին ենք խոսում, այսօր ամենամեծ խոչընդոտը այդ հարցի լուծման է դա։ Որովհետև մենք ասում ենք խաղաղությունը հաստատված է, այո։ Դե ասում ենք եկեք լուծենք, ասում են բայց մի րոպե, այդտեղ ինչեր են կատարվում։ Ընդ որում սա բան չի, չէ, Ադրբեջանը իր հրապարակային հայտարարություններով էլ այդ մատնանշումը անում է։ Ես չեմ ասում հատուկ տենց են անում, ես խոսում եմ ընդհանուր միջավայրի և մթնոլորտի մասին և ասում եմ, թե մենք ինչի հետ ենք առնչվում։ Շնորհակալություն, կներեք, մենք մնացել է, շնորհակալություն, ձեր հարցը տվել եք, հարգելի գործընկերներ։ Գիտեմ, որ ես ներողություն, ես հիշում եմ, որ 2019 թվականին Ստեփանակերտում ասել եմ Արցախը Հայաստան է և վերջ, ես դա հիշում եմ։ Այո, էդ էլ եմ հիշում։ Երկու ամիս թող սպասեն, մեզ կներեն, իրենց կբերենք, բայց Ոչ, խոսքը նրանից հետո, այո, նրանից հետո իմ ասած գերեվարված անձինք, եթե ոչ բոլորը, մեծ մասը վերադարձել են։ Հիմա անազատության մեջ գտնվում են մարդիկ, ովքեր ավելի ուշ այլ հանգամանքներում են հայտնվել անազատություն։ Եվ ես համոզված եմ, նրանց խնդիրը նույնպես կլուծվի, բայց դրա համար խաղաղության մթնոլորտը պետք է ուժեղանա։ Հասկանում եք, սա շատ պարզ տրամաբանական բան է։ Ես չեմ կարող Դաշնակցություն կուսակցության ներկայացուցչին ազատության հասնելու հարցում արդյունքի հասնել, եթե Հայաստանի Հանրապետությունում Դաշնակցություն կուսակցությունը ագրեսիվ կոնֆլիկտային քաղաքականություն է վարում և խոսույթներ է օգտագործում։ Սա շատ պարզ բան է, հիմա չեմ ասում, ես ամեն օր չեմ ասում դրա մասին, բայց որ հարցնում եք։ Շնորհակալություն, հաջորդ հարցը։